Սամվել Բաբայանը հերքում է, որ Պատերազմի օրերին լքել է Արցախը։ Հայտարարություն Ռադարը եմ գրում եմ։ Էդ Պատերազմի անշրջանում շահհատիտական դրդումներով բարբերաբար հրաπαրակենդվում իմ, որպես ԱՀ անվտանգության խորհի քարտուղարի, Պատերազմական օրերին իբրթե Արցախն ինքնակամ լքելու վերաբերյալ զրբացական տեղեկություններ, որի կապակցությամբ անհրաժեշտ եմ գտնում աընդրադառնալու միշարք ԷԱԿ-ան հանգամանքների։ 2020 թվականի հունիս-նոյեմբեր ամիսներին զբաղեցնել նախագահին քիչ անվտանգության հարցերով խորհրդակցական մարմնի քարտուղարի պաշտոնը պատերազմի ողջ ընթացքում կատարելեմ իմ պաշտոնեական լիազորություններից բխող գործողություններ՝ այդ թվում խորհրդատվություն տրամադրել մարտական գործողությունների կազմակերպման վերաբերյալ։ Հարցերը թե այդ խորհրդատվական դիտարկումներից քանիսն են ընդունելի դարձել եւ կամ ինչ ճշգրտությամբ են իրականացվել, այլ հասցեատեր ունեն։ 2020 թվականի նոեմբերի 6-ին ԱՀԱՀ-նից հետո նախագահի հաթո հանสารարությամբ ի պատոնե գործողվել եմ քաղաք Երևան գործողման նպատակի եւ արդյունքների մասին մանրամասները պետական եւ ճարայողական գախնիկ հանդիսանալու հիմքով իմ կողմից հանդրանացման ենթակա չեն։ Գործողման անմիջապես հաջորդ օրը նոեմբերի 7-ին Ստեփանակերտոմ մնացած ծակավաթիվ բնակցությունը տարհանվել է, իսկ նոեմբերի 9-ին ստորագրվել հայկական կողմի համար խիստ անբարեն պաստպայմաններով հայտնել երակում հայտարարությունը՝ տեղեկանալով հայտարարության մասին, ինչպես հայտնել եմ ավելի բախ պորսելեմ կանխելային սակայն փասաթուխն արդեն ստորագրված էր որպես ախ քարտուղար անզոր լինելով փոխելու սարկացումների ընթացքը այլևս նպատակահարմար չեմ գտել շորնակել զբաղեցնել հնչեխ բայց ամբովանդակ այդ պաստոնը ապա ի նշան մողոքի հրաժարվել եմ նաև արցախի հերոս բարձրագույն գոչումից պետական համակարգից հեռանալուց հետո բազմակողմանի օրեն գնահատելով արցախում եւ նրաշուրց ստեղծված իրավիճակը իմ քաղաքական գաղափարակիցների հետ մշակել եւ արցախի Հայաստանի իշխանություններին եմ ներկայացրել ճգնաժամային կառավարման ոլորտային մոտեցումներ, ծրագրեր հայեցակարգեր։ Նշեմ նաև, որ ԱՀ իշխանությունների հետ բարբերական շփումներ եմ ունենում, իբրև խորթանանական ուժի առաջնորդ, իսկ Հայաստանի Հանրապետության իշխանությունների հետ առընչվել եմ բացառապես արտախորթանանական ուժերի հարտակում ապա հերրացել ծեվաչապի անարժունավետության պատճառով։ 44-օրյա պատերազմի վերաբերյալ քնչական գործողությունների շրջանակ Երկու անգամ հրավիրվել եմ հարցակննության, parzabanumner տվել մարտական գործողություններին իմ առնչության եւ ներգրավվածության վերաբերյալ, այս կապակցությամբ կանխակալ մեդիա հարապարակումներով ինձ մեծագործող արարքների ապացուցման դեպքում պատրաստեմ գրելու պատասխանատվություն, հակառակ դեպքում հետամուտեմ լինելու պատասխանատվության ընդհարկելու սպարտության եւ սուտ մտայնության հերինակներին, զինվե քամփերությամբ եւ հետեւեկ դատավարական գործընթացներին։ Արմեն Դանիելյանը Facebook-յան իր ջում գրել է. «Այս գաղջ մտնոլորտում լսածած խոսքը, թե Հայաստանում ապելություն կա Արցախտիների եւ Արցախի նկատմամբ, ավելի է ծերում երկրում տիրող անառողջ բարոյահոգեբանական մտնոլորտը»։ Բայց դա բնավել չի նշանակում, թե Ռուսաստանի Դաշնության անձնագրից հրաժարված ռուսահայ մեծահարուստի անհերապես եւ մտահոգ խոսքից հետո Երկիրը քայքայող եւ ժողովրդին պարակտող այդ աղտանիշը նահանջեց կամ վերացավ եւ մտնող ուրտը արդեն վերահսկելի եւ խաղաղ է։ Անթ հակարակը նման խոսքերի չար օրակ ազդեցությունը գնալով ավելի խորանում է եւ առանց ճափազանցության պարակտում է Արցախը Հայաստանից։ Արցախցիներին, հայաստանցիներին Մի խոսքով քնքիվ է դրված հավագնո ծրագրերի անվանտակ հային օտարել հայից կամ էլ ավելի խորացնել արկա вороժ տարածայնությունները այն հասցնելով ապելության այնպեսի մակարդակի որից այն կողմ տնշնամանքն է որտեղից է գալիս նա եւ ու մե ուզում փրկել Բաժանիր որտե՞ս։ Այդ խոսքը վաղուց բոլորին հայտնի շմարտությունն է, եւ բնավ էլ պետք չէ mi ավելորտ անգամ բարձրաձայնել այդ մասին։ Սակայն անզեն աճկով տեսանելի եւ լսելի են ռազմավարական դաշնակից համարվող երկրների բարձրաստիճան պաշտոնյաների խոսքերի անկեղծությունը, որոնց սանդղակը բարձացել է անհնարին թվացող ռիժին, իսկ այդ կորցանալար խոսքերի արձանագրած դառնությունը նպաստում է, որ երկրում էլ այլ ավելի խորանալի միացնկատմամբ ան հանդուրժողականությունը ատելությունը ճշնամանքը եւ դրսից գործողված այդ մեծահարուստ պարոնի կամ պարոնների անմեղսունակ գործունեությանը հետեւելուց մի բնական հարց է առաջանում նրանք չեն հասկանում որ հենց իրենք են ստեղծում այդ գաղջ մտնոլորտը երբ Ազգապөрքի այդ паրոնները անվերջ ու անդադար քննադատում են горձող իշխանություններին իրենց իրավունքն է թող քննադատեն եւ ոչ մի քննադատություն նույնիսկ մեղմ չի հնչում նախկին երկու ղարաբհներին հասցեագրված པར་զե դառնում նրանց իրական գաղջ նպատակները թե ովը երկիրը հասցրել ծայրահեղ աղքատության դեգրադացրել པարզ մարդկային հարաբերությունները արցախցուն առանձնացրել հայաստանցուն եւ սփյուռքահայից հայտնել բոլորին Այս մասին երկարեմ խոսելու։ Չգիտեմ, սույն մեծահարուստ Պարոնի իրական նպատակները որոնք են, բայց ականջին թող ողանը եւ մեկը միշտ իշի։ Այլևս երբեք Ռոբերտ Քոչարյանին եւ Սերժ Սարգսյանին չնույնականացնեք Արցախ հայության հետ։ Այդ երկու անձի նկատմամբ թե Արցախում եւ թե Հայաստանում կա նկատելի անհանդուրժողականություն եւ արհամարանք։ Գուցե նաեւ ապելություն։ Իսկ Հայաստանը իր ցավակների արյան եւ կյանքի գնով բազմաթիվ անգամ ապացուցել է իր նվիրվածությունը Արցախի եւ արցախահայության նկատմամբ։ Չկվեք այնտեղ, որտեղից եկերեք։ Կառավարության ձեռբերումները շատ են, բայց կենտրոնանում են խնդիրները լուծելու վրա, հartzazruytsambartsomathevosiani-het.armtimes.com-ը գրում է Հայաստանի Հանրապետության փոխարչապետ Համբարձում Մաթեվոսյանի խոսքով կառավարությունը շատ է կարևորում հայաստանի համայնքերում բնակվող քաղաքացիների համար յենթակառուցվածքներ ստեղծելու միջոցով նրանց կյանքը հեշտացնելու հարցը եւ դա անելու լավագույն լուծումներից մեկը ըստ փոխարչապետի պետություն համայնք համաֆինանսավորման իրականացվող սուբվենցիոն ծրագրերն են որոնք ապացուցել են իրենց արդյունավետությունը Համբարձում Մաթեվոսյանի հետ հայկական ժամանակի զրույցը Տորև պարոն Մաթեվոսյան իննամիսե մաղեցնում է քհ փողվարչապետի պաշտոնը խնդրում են կարձանագրել այն նշանակալի ծերկերումները որոնք գրանցել է ձեր գրասենյակն այս ժամանակահատվածում չի ցանկանալ գրասենյակի գործունեությունը եւ կատարված աշխատանքի արդյունքում արձանագրված ծերկերումներն առանձնացնել Կառավարության հաջողություններից դրանք պետք է դիտարկել 1 ամբողջության մեջ ինչպես ամբողջ աշխարհի այնպես էլ հայաստանի համար մարտահրավերներով լի ժամանակահատվածում կառավարության ջանքերն ուղղված են հայաստանի տնտեսությունը զարգացնելուն և մեր քաղաքացիների կյանքի որակն ավելի լավը դարձնելուն այդ աշխատանքները տարբեր ուղղություններով են իրականացվում պետություն համայնք համաֆինանսավորման իրականացվող սուբվենցիոն ծրագրերի արդյունավետ իրականացումից ոչ միայն նվազագույն կենսաթոշակի չափի բարձրացում գյուղատնտեսության ոլորտում իրականացվող պետական աջակցության ծրագրերի հաջող ընդհացքից ոչ միայն հայաստան մուտք գործող օտարերկրյա ուղղակի ներդրումներով ընկերությունների թվի ավելացում 300 դրոց 500 մանկապարտես կապիտալ նույն թի մեծացավal ցրագրի իրականացումից միջև բնակարանների եւ տների էներգաարդյունավետ ներա Էնիդ Գարցուն ավետ վերանորոգման հարցում պետական օժանդակության դրամատուրգում ձերբերումները շատ են, բայց մենք կենտրոնանում ենք արկախնդիրների համար լուծումներ գտնելու եւ դրանց ուղությամբ ամենօրյա ռեժիմով աշխատանք իրականացնելու վրա։ Դուք հաջախ մարզային աիցելությունները իրականացնում։ Խնդրում ենք մատնանշել առանցքային այն խնդիրները, որոնք արգայն Գրեթե բոլոր մարզերում։ Այո, ճիշտ է կնկատել, որ աշխատանքային գրաֆիկումս մեծ տեղ են զբաղեցնում մարզային աիցերը, որոնց նպատակը տեղում հիմնականում սուբվենց այդ ծրագրերով եւ պետական բյուջեի միջոցներով իրականացվող ծրագրերի ընդհանցքին հետեւելը եւ բարեխղճին արարքներին անզամբն շնորհակալություն հայնելն է մարզերից կախված խնդիրները տարբեր են լինում հիմնականում դրանք վերաբերում են մթերումներին вороկման ջրի խնդրին յուղատնտեսության ոլորտում իրականացվող պետական աջակցության ծրագրերից օգտվելու ընթացակարգին